Noiembrie Mekil Irahosov, Nor Hayastan Herustan Kerutyan Yetherum ir ashxatankn e sksum irakan urere tagavarum arachika ropenerin kashkati Yura Vahanyan e barev dzes. Varchapeti ashxatakazmi 2024 tvakani petakan byudjeits aghseri nakhagtsov nakhatsesvum e entanur armamb irakanatsnel 24 miliard 572 milion drami tsaghs 11 tsragri yev 51 mijotsarman mijotsov ais masin 2024 tvakani pet byudjeyi knnarkman zhamanak azgayin zhogovi hanzdazhogovneri hamateg nistin asel e varchapeti ashxatakazmi ghekavari tegakal Armenak Khachatryane. Հարգելի նախագահողներ, հարգելի պատգամավորներ, գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում վարչապետի աշխատակազմի 2024 թվականի պետական բյուջեի ծախսերի նախագիծը, նախագծով նախատեսված է 2024 թվականին ընդհանուր առմամբ իրականացնել 24 միլիարդ 572 միլիոն դրամի ծախսեր, 11 ծրագրերի եւ 51 միջոցառումների միջոցով, այդ ծրագրերն են 11 Պետական հատվածի արդիականացման ծրագիրը, աջակցություն հասարակական եւ այլ կազմակերպություններին, հանրային իրազեկում, քաղաքացիական ծառայողների վերապատրաստում, վարչապետի լիազորությունների իրականացման ապահովում, Հայաստան Սփյուռք գործակցության ծրագիր, տեսչական վերահսկողության ծրագիր, արդյունահանող ճյուղերի զարգացման ծրագիր, տոների եւ հիշատակի օրերի ծրագիր, զարգացման գործընթացներում Սփյուռքի ներուժի ներգրավում, միջազգային դատարաններում, միջազգային արբիտրաժներում եւ այլ միջազգային ատյաններում ՀՀ շահերի ներկայացում եւ պաշտպանություն դրանց կողմից ընդունված վճիռների եւ որոշումների կատարման ապահովում։ Եթե համատենք 2023 թվականի հետ, ապա ընդհանուր աշխատակազմի կողմից իրականացվող ծախսերը 2023 թվականի հաստատված ծրագրի նկատմամբ ավել են 4.7 միլիարդ դրամով։ Մենք հիմնական ավելացումները կախված է պետական արդիականացման ծրագրի իրականացման հետ, ստեղ կապիտալ ծախսեր ունենք շուրջ 3 միլիարդ դրամի, որը ընդհանուր պետական կառավարման համակարգում սարքավորումների ձեռքբերման եւ ծրագրային ապահովումների համար է նախատեսված։ Մեկ միջոցառում դուրս է եկել աշխատակազմի կատարման դիրույթից, դա վերաբերվում է պետական աջակցություն Հայաստանի Հանրապետությունում եւ արտերկրում ներդրումային եւ ՊՄԿ ծրագրերի իրականացմանը 1.8 միլիարդ դրամի չափով, որպես սա տեղափոխում է էկոնոմիկայի նախարարություն։ Ընդհանուր առմամբ հիմնական ցուցանիշները հետեւյալն են. հիմնական աճը պայմանավորված է հաշվարկային մեծություններով, այսինքն դա բնականոն աճ է։ Մենք հանրային հատվածի իրազեկման ծրագրով շուրջ 245 միլիոն դրամի ավելացում ունենք, սա որոշ մարմիններից տեղափոխված հանրային իրազեկման ծրագրեր են, որպեսզի այդ իրազեկումը իրականացվի ավելի կենտրոնացված ձևով եւ նախարարությունների հետ աշխատանքի համագործակցությամբ ավելի լավ հանրային իրազեկում իրականացնենք։ Քնչական կոմիտեի 2024 թվականի բյուջեի հայտով իրականացվելու է մեկ հիմնական ծրագիր, որում ընդգրկված է 6 միջոցառում։ Այս մասին ազգային ժողովում 2024 թվականի պետ բյուջեի նախագծի քննարկման ժամանակ ասել է քնչական կոմիտեի նախագահ Արգիշտի Քյարամյանը։ Ըստ նրա, ծրագրի շրջանակում իրականացվելու է քրեական գործերով վարույթի իրականացման միջոցառումը։ Հարգարժան նախագահողներ, հարգարժան պատգամավորներ եւ հարգելի գործընկերներ, ողջունում եմ բոլորիդ։ Ձեզ եմ ներկայացնում Բարձրագույն Դատական Խորհրդի կողմից իրականացվող Դատական Իշխանության գործունեության ապահովում և իրականացում ծրագրի 2024 թվականի բյուջեի նախագիծը։ Ծրագրի նպատակն է Դատական Իշխանության անկախության երաշխավորումը, բնականոն գործունեության և դատական պաշտպանության իրավունքի ապահովումը։ Ծրագրի շրջանակներում նախատեսվում է իրականացնել 25 միջոցառումներ, ուղված Բարձրագույն Դատական Խորհրդի բնականոն գործունեության ապահովմանը, Բարձրագույն Դատական Խորհրդի կողմից Դատական Իշխանության անկախության երաշխավորման ուղված միջոցառումների իրականացմանը, դատարանների կողմից Դատական Պաշտպանության իրավունքի ապահովմանը, Բարձրագույն Դատական Խորհրդի տեխնիկական հագեցվածության բարելավմանը, տրանսպորտային միջոցներով ապահովվածությանը և դատարանների շենքային պայմանների ապահովմանը։ Բարձրագույն Դատական Խորհրդի և դատարանների 2024 թվականի պետական բյուջեի նախագիծ ըստ բյուջետային ծախսերի գերատեսչական դասակարգման կազմում է շուրջ 18.9 միլիարդ դրամ։
Հարկեմ համար նշել, որ 2024 թվականի բյուջետային հայտով մեր կողմից ներկայացվել է շուրջ 23.3 միլիարդ դրամի ֆինանսավորման հայտ, սակայն նախագիծը հայտից պակաս է շուրջ 4.4 միլիարդ դրամով կամ 18.9%-ով, որից հայտով նախատեսվում էր դատավորների թվականակի ավելացում, սակայն 2023 թվականի ընթացքում դատական և իրավական բարեփոխումների շրջանակներում իրականացվող օրենսդրական փոփոխությունների համատեքստում դատավորների թվականակի ավելացման հարցը հետաձգվել է, ինչով պայմանավորված նախագիծը կազմվել է առանց դատավորների հաստիքների ավելացման հարցի ներառման։ Նախագծով նախատեսվել է նաև առաջին ասիանի ընդհանուր իրավասության մասնագիտացված դատարանների դատավորների աշխատավարձի բարձրացում 60% ավելման տեսքով և 2024 թվականի համար որդեգրված քաղաքականության արդյունքում պարգևատրումներ, դրամական խրախուսումներ և հատուկ վճարներ հոդվածով բարձրագույն դատական խորհրդի անդամների, վճռաբեկ, վերաքննիչ հակակոռուպցիոն առաջին ասիանի ընդհանուր իրավասության և մասնագիտացված դատարանների դատավորների համար միջոցներ չեն հատկացվել։ Արդյունքում աշխատանքի վարձատրության ուղղվող գումարներն ընդհանուր առմամբ նվազել են շուրջ 1.2 միլիարդ դրամով կամ 7.4%-ով։ Այստեղ ուզում եմ նշեմ, որպեսզի թուրըմբռնում չլինի, 1.2 միլիարդ դրամով աշխատանքի վարձատրության ուղղված գումարները իջել են ոչ թե աշխատավարձներն են իջել դատավորների, այլ պլանավորվել էր, որ հաստիքներ ավելացնենք, սակայն այդ հաստիքները չավելացնելու արդյունքում 1.2 միլիարդ դրամով պակասել է, բայց իրականում դատավորների աշխատավարձները բարձրացել են։ Հայաստանի քրեակատարողական հիմնարկներում մոտ 1.5 միլիարդ դրամի շինարարական աշխատանքներ են իրականացվել։ Արդյունքից գոհ չենք կարող լինել, որովհետև շատ անմխիթար վիճակում ժառանգություն է մեզ հասել։ Այս մասին ազգային ժողովում ասել է արդարադատության նախարար Գրիգոր Մինասյանը։ Ըստ նախարարի, այս մասով հնարավոր կլինի գոհունակություն հայտնել միայն այն դեպքում, եթե կառուցվի նոր բանդ, որը կլինի պիլոտային բանդ բոլոր մնացած քրեակատարողական հիմնարկների համար։ Քրեակատարողական հիմնարկներում մոտ 1.5 միլիարդ դրամի շինարարական աշխատանքներ են իրականացրել, արդյունքներից գոհ չեն կարող լինել, որովհետև իրականում շատ անմխիթար վիճակում ժառանգություն է մեզ հասել և հնարավոր կլինի այստեղ որևէ ձևով գոհունակություն արտահայտել միայն այն դեպքում, եթե իրականում կառուցվի մեր նոր բանտը, որը կլինի պիլոտային բանտ բոլոր մնացած քրեակատարողական հիմնարկ համար։ Արդյունքները բավականին լավն են կապված արմավիր քրեակատարողական հիմնարկի հետ, որտեղ նորմալ պատշաճ պայմաններ է ապահովել, նաև օդափոխության համակարգ է տեղադրվել, որտեղ որ կարելի ասել գոնե առնվազն ունենք մեծ մեկ բանդ, որը միջազգային ստանդարտներին համապատասխանում է, վերջերս նաև CPT ներկայացուցիչներն էին այցելել և բավականին հուսադրող էր գնահատականները, իհարկե խնդիրներ կան, բայց շատ արագ դրանք հերթով լուծում ենք, նաև մեծ շինարարական պրոյեկտ է արդեն սկսել և շինարարությունը ընթանում է, առնվազն կեսը ավարտվել է Աբովյան քրեակատարողական հիմնարկում, որտեղ մեր քաղաքացիները կանայք և վարչապահասներն են կրում իրենց պատիժը, այստեղ եթե որևէ խնդիր չծագի, կկարողանամ մյուս տարի ներկայացնելու, ձեզ ասեմ, որ ունենք արդեն երկրորդ բանտը, որը համապատասխանում է միջազգային ստանդարտներին, արդեն իսկ փոխվել է բոլոր գոյուղիները, սանհանգույցները, նորմալ վիճակում է, բայց ամբողջը վերանորոգում ենք, խորհրդային միությունից մնացած 6 մասնաշենք կար ու ամենտեղ տենց 20-30%-ներ հատկացված, մենք մի քանի մասնաշենք ազատել ենք և ամբողջ ներդրումը դրել ենք հենց 3 մասնաշենքի վրա, որ ամբողջությամբ զրոյից կկահավորվի, Գավառի դատարանի հետ կապված խնդիրներ կային, բայց բյուջեն արդեն դեպարտամենտը կավելացնի իրանց բլոկով, ասա ավելի շատ գնում, բայց եթե չեմ սխալվում, մոտ 450 միլիոն դրամ արդեն նախատեսվել է և ստեղ էլ, եթե որևէ խնդիր չլինի, կտուրի հետ էր կապված խնդիրը, շինարարի հետ էր կապված խնդիրը, բայց մյուս տարի կավարտենք, այս տարի մենք դատարանա
դատարանների շենքերի ապահովման մասով ամենալուրջ առաջընթացը, որ ունեցել ենք հակակոռուպցիոն դատարանների շենքային պայմանների ամբողջական ապահովում էր, այսինքն Գարեգին Նժդեհ փողոցի վրա ավարտեցինք հակակոռուպցիոն վերաքննիչ դատարանը, ամբողջությամբ նոր հիմնանորոգված շենք է, որտեղ արդեն տեղակայվել են մեր դատավորները, նաև Թբիլիսյան խճուղի վրա վերանորոգեցինք վարչական դատարանը և հակակոռուպցիոն առաջիացյանը, որտեղ տեղակայվել են 13 դատավոր, նաև Վճռաբեկ պալատում դատական կարգադրիչներին տեղակայեցինք Աջափնյակ վարչական շրջանում առանձին վերանորոգված շենքում և հակակոռուպցիոն Վճռաբեկ պալատը կարողացանք ապահովել, իրականում շատ, այսպես ասած, ճգնաժամային ժամանակահատվածում կարողացանք հասցնել և այստեղ օգտվելով առիթից շնորհակալություն հայտնեմ շինարարներին, որոնք նույնիսկ վճարումներին, այսպես ասած, մեր բյուրոկրատիային չսպասելով արագ գործը ավարտին են հասցրել։ Այս տարվա վերջ սպասում ենք լրիվ նոր հիմնանորոգված շենքի բացում իրականացնել, հակակոռուպցիոն վերաքննիչի նոր շենքը, որը Արա Սարգսյան փողոցի վրա է, և եթե դա էլ է ստացվում, դա նշանակում է Գարեգին Նժդեհ հասցեում գտնվող շենքը կգա մեր պրոբացիայի ծառայությանը, որ այսօր շենքային պայմաններ չունի, բայց շարունակելու ենք, շատ հատկապես շատ վատ վիճակում են գտնվում մեր մարզային դատարանները, բայց նաև մեր դոնորների հետ աշխատանքի արդյունքում է, որ մյուս տարի իրականացնելու ենք հիմնանորոգումներ, բայց նաև ունենք վարչապետի կողմից հանձնարարական ամբողջությամբ նոր ստանդարտներին համապատասխան դատարանների շենքերի կառուցում, որը հիմա համաշխարհային բանկի հետ արդեն նախագծել ենք այդ մեծ ռեֆորմը, որը մի քանի տասնյակ միլիարդ դրամի է հասնում, պատրաստ են արդեն ֆինանսավորել, ուղղակի մեր ֆինանսների նախարարության հետ են քննարկում, կարծում եմ միջև տարվա վերջ ներդրումային կոմիտե կներկայացնենք։ Շնորհակալություն։ Զինուժի գործընկերները սանդրադարձել են ուսումնական զորամասի հրետանավորներին, նրանց նիստուկացին ու ծառայողական պրակտիկային։ Մանրամասները տեսանյութում։ Հայկական բանակի հրետանավորներն են անկախ եղանակից մարտական պատրաստության գործնական դաս են անցկացնում։ Մինչև զորավարժան մեկնելը կրկնում են տեսական դասերին սերտացը, ինչպես բացազատել զինտեխնիկան, ինչպես նշանառել։ Այս ստորաբաժանումների դասերը չեն դադարում լսարանում ու ռազմական տեխնիկայի պահման վայրում։ Հրամանատարները մանրակրկիտ սովորեցնում են ստուգում անձնակազմի գիտելիքի մակարդակը, վերացնում թերությունները։ Այստեղ բոլորը գիտեն զորատեսակի առանձնահատկությունները, կարևորությունը, գիտեն ինչ պատասխանատվությունը դրված իրենց ուսերին և ինչին պետք է ամենամեծ ուշադրությունը դարձնեն։ Ամեն մասնագիտություն ունի յուրահատկությունը և այդ յուրահատկությունները հիմնականում կապված են որոշակի հմտությունների հետ, որոնք մենք ձեռք ենք բերում մեր ուսուցման ընթացքում, կլինի դա գրքային ուսուցում, թե գործնական ուսուցում։ Հրամանատարները ժամկետայիններին ուսումնական զորամասերում, այնուհետև հիմնական ծառայության վայրում ներկայացրել են այն առաջնահերթությունները, առանց որոնց հրետանավորը չի կարող լիարժեք գործել, առաջադրանք կատարել։ Եթե ուսման մեջ մենք լինենք գերազանց, արդեն գործնականի մեջ գործնական կատարողականն էլ արդեն կլինի պարզա գերազանց։ Կրթությունն առաջնային է, նույնքան կարևորը ներդաշնակում է բոլոր ստորաբաժանումների միջև հետախուզություն կապ առաջադրանքներ կատարող հաշվարկներ։ Միայն համատեղ ջանքերով է հնարավոր լիարժեք արդյունքի հասնել։ Եթե ամեն մեկը իրանց գործը լավ գիտեն, գործնական ու կատարողական լավ է, բայց միասնական չեն, ուրեմն գործը լիարժեք չեն կարա առաջ տանեն։ Իսկ եթե լիարժեք բոլորը իրանց հետ միասնական կատարեն տվյալ իրանց առջև դրված գործը, իսկ թվում է կհասնեն ինչ-որ արդյունքի։ Եվ այս ամենին հնարավոր է հասնել բարեխիղճ և գերազանց ծառայության շնորհիվ։ Սպաները հաճախ են դասերի պարապմունքների ժամանակ խոսում զինծառայողների միջև կանոնադրային հարաբերությունների պահպանման պատասխանատվության մասին։ Առանց կարգապահության շատ դժվար կլինի բանակում, կարգապահությունը իր մեջ ներառում է անվտանգության կանոնների պահպանումը, ճշգրիտ քայլերի կատարումը, օրինակ սպառազինության հետ աշխատելիս։
Հրետանային զորամասերի ժամկետայինները ոչ միայն հիմա են նվիրված ծառայում, կատարում պարտականությունները, այլև վստահեցնում են, իրենք հրետանավոր չեն միայն սահմանված երկու տարիների համար, հրետանավոր են միշտ, երբ իրենց կարիքը լինի։ Մենք այս երկու տարին ավարտելուց հետո արդեն անցնում ենք պահեստազոր, իսկ այդ ժամանակ ավելի կարևոր է, որ այդ ժամանակ էլ երկու տարին պարտադիր մենք տվել ենք մեր բարդքը, բայց դրանից հետո արդեն կոպիտ ասած պետք է այդ ժամանակ պարտավոր ենք գալ, որովհետև այդ երկու տարով չի սահմանափակվում։ Նվիրական ծառայությունը շարունակվում է, տղաները սովորում են ու նաև սովորեցնում նորեկներին, ամառային զորակոչին իրենց շարքերը համալրած տղաներին։ Գլխավոր դասն առաջինն են տալիս կրտսեր զինակիցներին, հրետանին վճռորոշ նշանակություն ունի բանակում ու մարտական իրադրության պայմաններում, աննշան սխալն էլ կարող է ճակատագրական լինել, ուստի ժամացույցի ճշգրտությամբ է պետք գործել, տիրապետել մասնագիտությանը։ Դավիթ Դավթյան, Ռուբեն Նացականյան, Զինուժ։Շարունակում ենք թողարկումը միջազգային լրահոսով, այն ինչ կատարվում է տարածաշրջանում վերջին մի քանի օրերի ընթացքում, շատ լուրջ մտահոգությունների առիթ է տալիս։ Տարբեր կարծիքներ ու վերլուծություններ կան այն մասին, որ իսրայելա-պաղեստինյան նոր ճգնաժամն ու փաստացի պատերազմը, եթե իհարկե այն չդադարի, ուշ թե շուտ կհանգեցնի ոչ ավել ոչ պակաս շատ ավելի գլոբալ ճակատամարտի, ասել է թե համաշխարհային նոր պատերազմի։ Աշխարհում եւ տարածաշրջանում ընթացող ոչ միանշանակ իրադարձություններին հետևում է Անդրանիկ Ավետիսյանը։ Վերջին օրերին Իսրայելի և մասնավորապես Իսրայելա-Պաղեստինյան ճգնաժամի շուրջ ծավալվում են շատ հետաքրքիր իրադարձություններ, որոնք իհարկե պետք է դիտարկել մեկ ամբողջության մեջ, որովհետև այդ բոլոր դեպքերը շատ ավելի մեծ խճանակարի մասնիկներ են։ Մեծ Բրիտանիայում Բիրմինգհեմ քաղաքում Պաղեստինի աջակիցը մտել է McDonald's-ի ռեստորան ու ազատ արձակել տասնյակ մկների, ներկված Պաղեստինի դրոշի գույներով։ Իհարկե այդ անձնավորության համար դա մեղմ ասած անհետևանք չի անցել։ Հաջորդը Ֆրանսիայում ոստիկանները կրակեն մասել մի կնոջ վրա, ենթադրաբար Մահմեդական, ով սպառնացել ռումբ պայթեցնել մետրոյում, բացի այդ գրանցվել են նաև հակառակ տրամաբանությամբ իրադարձություններ, երբ հարձակման են ենթարկվել իսրայելի կողմնակիցները։ Այս ամենը տեղի է ունենում ամբողջ աշխարհում, ավելին դա դեռ քիչ էր, Եմենը ըստ որոշ տվյալների պաշտոնապես պատերազմ է հայտարարել իսրայելին, թե ինչի կհանգեցնի այս նոր շիլաշփոթը, եթե ոչ նոր խաչակրած արշավանքի, այն էլ հակասեմիտական կամ հակամահմեդական դրսևորումներով անշուշտ ավելի կոնկրետ ցույց կտա ժամանակը։ Տատեք ինքներդ այն հանգամանքը, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում սենատի հատուկ նիստի ժամանակ, այն էլ Բլինքենի հայտարարության ընթացքում ցուսարաների ներխուժումը նիստերի դահլիճ, Պաղեստինի և Իսրայելի միջև հրադադար պարտադրելու կոչով բողոքի ակցիա իրականացնելը կարող է ակնարկել շատ բաների մասին։ Իդեպ, այդ նիստի ընթացքում խոսվել է նաև Հայաստանի մասին, ԱՄՆ սենատի հատկացումների հարցերով հանձնաժողովի լսումներին, որոնք նվիրված էին ազգային անվտանգության ոլորտին հավելյալ $106 միլիարդ տրամադրելու Բայդենի վարշակազմի խնդրանքին, ԱՄՆ պետքարտուղարը Էնթոնի Բլինքենը հիշատակել է Հայաստանը օգնության ստացող երկրների շարքում։ Այստեղ կա մեկ հանգամանքի եւս, ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը ԱՄՆ-ն հավականությամբ վետո կդնի ներկայացուցիչների պալատի հանրապետականների կողմից Իսրայելին օգնելու առաջարկած փաթեթի վրա, քանի որ ըստ որոշ աղբյուրների այդ փաստաթուղթը իրարից տարանջատում է Իսրայելի և Ուկրաինային ուղարկվող օգնությունը։ Ինչպես կարելի է հասկանալ, ԱՄՆ-ն մեղմ ասած զբաղված է Իսրայելով և Ուկրաինայով, ինչն իր հերթին հնարավորություն է տալիս Կրեմլին լուծել իր խնդիրները տարածաշրջանում։ Ենթադրությունները սինչ են, քանի որ նոյեմբերի սկզբին սպասվում է Լավրովի այցը Երևան, որի օրակարգը գոնե այս պահին դեռ անհայտ է։ ԱՄՆ-ային հավանականությամբ նա գալիս է հասկանալու, թե այդ ինչպես ստացվեց, որ Հայաստանը սկսեց սատարել Ուկրաինային։ Հիշեցնենք, որ բոլորովին վերջերս անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը մեկնել էր Մալթա, որտեղ Հայաստանն առաջին անգամ մասնակցեց Ուկրաինայի առաջարկած խաղաղության բանաձևի շուրջ քննարկումներին։ Ավելին, Արմեն Գրիգորյանը հանդիպել էր Ուկրաինայի նախագահի աշխատակազմի ղեկավար Երմակի հետ։ Իսկ մինչ այդ, Ուկրաինայի դեմ Ռուսաստանի հարձակումից 1.5 տարի անց, այս տարվա սեպտեմբերին, Հայաստանն առաջին անգամ հումանիտար օգնություն ուղարկեց Ուկրաինա, այն Կիև էր տարել Հայաստանի վարչապետի տիկինը, առաջին անգամ մասնակցելով Ուկրաինայի առաջին տիկնոջ կողմից անցկացվող ամենամյա գագաթնաժողովին։ Ավելի ուշ հոկտեմբերի սկզբին վարչապետ Փաշինյանը Գրանադայում կարճ զրույց էր ունեցել Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկու հետ, թե ավելի կոնկրետ հայ-ուկրաինական հարաբերություններում ինչ նոր կոնտեքստ կա, այսինքն ինչի մասին էր ակնարկել Երմակը Մալթայում, երևի թե հենց այդ հարցերի պատասխանը ստանալու նպատակով է կազմակերպվել Լավրովի այցը։ Եկեք ֆիքսենք մի քանի իրողություն, հաշվի առնելով ԱՄՆ գերզբաղված լինելը, դա ձեռնտու է ոչ միայն ռուսներին, այլ նաև ադրբեջանցիներին։ Լեմկինի ինստիտուտը կարմիր ամենաբարձր նախազգուշացումն է հայտարարել Ադրբեջանի համար, նշելով, որ առաջիկա շապատներին, ավելի
Հայերին։ Առաջիկա օրերին Ադրբեջանի Հայաստան ներխուժման վտանգ կա։ Մի կողմից ռուսները չեն թողնում հայերին փոկվել Կրեմլից եւ քարտ բլանշ են տալիս Ադրբեջանին, մյուս կողմից իրավիճակն այնպիսին է, որ ԱՄՆ-ն մեղմ ասած գերծանրաբեռնված է, ինչը ձեռնտու է ռուս-ադրբեջանական տանդեմին։ Ամեն դեպքում եկեք հասկանանք, որ մոտակա օրերի եւ շաբաթների ընթացքում իրավիճակը կարող է թե կտրուկ լարվել, թե կտրուկ փոխվել, որոշ դեպքերի զարգացումների արդյունքում ծրագրերի վերախմբագրման պատճառով։ Այն, որ ռուսները մեղմ ասած հակահայկական դիրքորոշում են որդեգրել, դա պարզ եւ հասկանալի է խաղապահ կոչվածների հաղորդագրությունների վերնագրերից, ում համար այլևս գոյություն չունի Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտի, ովքեր արդեն տեղակայված չեն Լեռնային Ղարաբաղում, իսկ գործողություններն էլ ոչ ավել ոչ պակաս ընթանում են Ադրբեջանի Ղարաբաղի անտնտեսական շրջանում։ Եվ դա դեռ միայն սկիզբն է։ Զորքերի ժամանակից շուտ դուրս բերման արարողությունը, զորքերի ռոտացիա կոչելը, սեփական դեմ քփրկելու անհույս գործողություն է։ Բոլորի համար պարզ է, թե ինչ է կատարվել։ Ռուսը հանձնեց Արցախը, ռուսը հեռանում է։ Թերևս իսրայելա-պաղեստինյան նորից ակտուալ դարձած հակամարտության ֆոնին Հայաստանի եւ Արցախի շուրջ ընթացող դեպքերն ու իրադարձությունները լուրջ մտահոգությունների առիթ են։ Ռուս-ուկրաինական հակամարտության հարցում Հայաստանը կարծես արդեն կողմնորոշվել է, ընտրելով արևմտյան ժողովրդավարությունը, մերժելով եւ արհամարելով եվրասիական դիկտատորների ակումբը։ Այլ հարց է իսրայելա-պաղեստինյան հակամարտությունը, որտեղ ամեն ինչ մեղմ ասած խճճված է։ Երուսաղեմի հայոց պատրիարքությունը տեղեկացնում է, որ որոշել է չեղարկել Երուսաղեմի հին քաղաքի հայկական թաղամասի Կովերու պարտեզ կալվածքի վերաբերյալ 2021 թվականի հուլիսի 8-ին ստորագրված համաձայնագիրը, որի խնդիրը 2022-ին լայն արձագանք էր ստացել սոցիալական հարթակներում եւ լրատվամիջոցներում։ Մեծապես լուսաբանվել էր մամուլում այն բանից հետո, երբ Երուսաղեմի Սրբոց Հակոբյանց միաբանության անդամները հայտարարություն էին տարածել, մտահոգություն հայտնելով Կովերու պարտեզ տարածքի վարսակալության առնչությամբ։ Բոլորովին վերջերս հայտնի դարձավ, որ պայմանագիրը ստորագրվել է առանց Սրբոց Հակոբյանց միաբանական ժողովի հաստատման եւ որ այդ տարածքի վարսակալությունը խնդրահարույց է նաեւ Պաղեստինա-Իսրայելական խնդրի համատեքստում, քանի որ Պաղեստինցիները նման գործարքները դիտարկում են որպես Իսրայելի ներկայության ընդլայնում։ Ավելին, հենց 2021 թվականին Պաղեստինի ղեկավարությունը հայերին մեղադրում էր հայկական ժառանգությունը պաշտպանելու հարցում ձախողման մեջ։ Պաղեստինի կառավարիչների խոսքով հայկական եկեղեցին չէր նկատել, թե ինչպես են անկել իսրայելական հատուկ ծառայությունների թակարդը, որով Իսրայելը ձգտում է փոփոխել Երուսաղեմի հայկական թաղամասի պատմական եւ տեղագրական առանձնահատկությունները։ Արդյոք հայկական եկեղեցու պայմանագրի անբավեր ճանաչելը ինչ-որ պայմանավորվածությունների արդյունք է, կամ իենից ներկայացնում է պրոպաղեստինյան կամ պրոիսրայելական քայլ, ցույց կտա ժամանակը, բայց այն, որ վերջին մի քանի օրերի ընթացքում աշխարհում եւ տարածաշրջանում ընթացող ոչ մի անշանակ իրադարձությունները լուրջ մտահոգությունների առիթ են տալիս, ավելին շնորհակում են հնչել տարբեր կարծիքներ եւ վերլուծություններ այն մասին, որ իսրայելա-պաղեստինյան նոր ճգնաժամն ու փաստացի պատերազմը, եթե այն չդադարի, ուշ թե շուտ կհանգեցնի ոչ ավել ոչ պակաս շատ ավելի գլոբալ ճակատամարտի, ասել է թե համաշխարհային նոր պատերազմի, մտածելու շատ լուրջ պատճառ է։ Որպես հետգրություն, ներկայացված վերլուծությունը խուճապ առաջացնելու դիտավորությամբ չէ արված, այն ավելի շատ զգոնության կոչ է մեզ բոլորիս, անվտանգային համակարգի ծառայություններին, սոցիալական հարթակներում գործունեությունը իրականացնողներին եւ այլն։ Փաստը, որ խաղաղության լոզունգներով հանդես եկող Ադրբեջանի հեռուստատեսությունը պատրաստում եւ տարածում է ֆիլմ, որում փորձ է արվում վիճարկել ոչ միայն Հայաստանի, այլև մայրաքաղաք Երևանի պատմական անցյալը եւ պատկանելիությունը, եւ ֆիլմն ավարտվում է այն վստահությամբ, որ ադրբեջանցիները վաղ թե ուշ պետք է վերադառնան ճակերտավոր Իրևան, մեզ հուշում է, որ ճակատամարտը ավարտված չէ, եւ համաշխարհային փոփոխությունների շրջանակներում բացառված չեն նոր սադրանքները եւ նոր էսկալացիաները։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պետք է բազմակի ավելի զգոն լինեն, օրինակ վերցնելով Իսրայելի քաղաքացիներից։ Անդրանիկ Ավետիսյան, Գագիկ Մկրտչյան, Իրական լուրեր։Ամերիկայի Միացյալ Նահանգներն անհեթեթ է որակել Պուտինի Դաղստանում հակասեմական անկարգությունների մեջ արևմուտքի դերի մասին պնդումները։ Նախկինում Ուկրաինան նույնպես հերքել էր Մախաչկալայի օթանավակայանում անկարգություններին Կիևի ներգրավվածության մասին Մոսկվայի անհիմն մեղադրանքները։ Թեմայի մանրամասները ներկայացնում են Ամերիկայի Ձայնի գործընկերներս։ Միացյալ Նահանգները հերքել եւ անհեթեթ է անվանել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի պնդումները, թե արևմուտքն ու Ուկրաինան կանգնած էին անցած հանգստյան օրերին Դաղստանի օթանավակայանում տեղի ունեցած հակաիսրայելական անկարգությունների հետևում։ ԱՄՆ-ազգային անվտանգության խորհրդի խոսնակ Ջոն Քիրբին Պուտինի հայտարարությունները անվանել է դասական ռուսական հրատորաբանություն եւ ընդգծել արևմուտքը կապ չունի տեղի ունեցածի հետ։ Պաշտոնական Կիևը նույնպես հերքել է իր առանջությունը կիրակնօրյա անկարգություններին, երբ հարյուրավոր մարդիկ ներխուժել են Մախաչկալայի օդանավակայան, վանկարկելով հակահրեական կոչեր եւ բողոքելով Թել Ավիվից ինքնաթիռի ժամանման դեմ։ Հոկտեմբերի 29-ի երեկոյան տարածված հայտարարությամբ Իսրայելի վարչապետ Բենյամին Նետանյահուի գրասենյակն ընդգծել էր, թե հրեական պետությունն ակնկալում է, որ Ռուսաստանի իրավապահ մարմինները կապահովեն Իսրայելի բոլոր քաղաքացիների եւ հրեաների անվտանգությունը, որտեղ էլ որ նրանք լինեն եւ վճռականորեն կգործեն հրեաների եւ իսրայելցիների նկատմամբ ծավալվող անկարգությունների դեմ։
Անշուշտ Արևմուտքն ու Ուկրաինան այս ամենի հետ կապ չունեն, համոզված է Կարնեգի հիմնադրամի ավագ գիտաշխատող Անդրեյ Կոլեսնիկովը, հավելելով, թե Կրեմլը հավանաբար իր հայտարարությունները հաստատող որևէ ապացույց չունի։ Նա ուշադրություն դարձրեց ռուսաստանյան անվտանգության մարմինների թուլության փաստի վրա, ինչպես դա տեղի ունեցավ Եվգենի Պրիգոժինի ապստամբության ժամանակ։ Ռուսաստանյան իրավապահ մարմինները գիտեն, թե ինչպես ճնշել բացառապես ազատական բողոքները, բայց ոչինչ չեն կարող անել, երբ ապստամբում է տեղի ժողովուրդը, ընդ որում միանգամայն հանցավոր ձևով։ Կարնեգի հիմնադրամի փորձագետը համոզված է, եթե Կրեմլը բացահայտ կերպով չանցներ Համասի կողմը, ապա նման անկարգություններ չէին ծագի, առնվազն նման ծավալի։ Հրապարակախոս Գրիգորի Ամնուելի խոսքով Մախաչկալայի և Հյուսիսային Կովկասի այլ շրջաններում տեղ գտած իրադարձությունների վերաբերյալ Պուտինի հայտարարությունը հին խորթային ավանդույթների ոճով էր, որոնք բոլոր դժբախտությունների համար մեղադրում էին Արևմուտքին և նրա արբանյակներին։ Հրապարակախոսի ներկայացմամբ ամբողջին բորբոքելու համար անգամ հատուկ ջանքեր պետք չեն, նույնիսկ լուցկի պետք չէ, մեկ կայծը բավական է, պարարտ հողը վաղուց է առկա։ Կրեմլի քարոզչի մեքենան շարունակաբար պնդում է, թե ամբողջ Արևմուտքն աշխատում է Ռուսաստանի դեմ, նշում է նա։ Գրիգորի Ամնուելի կարծիքով տեղի ունեցածը դժվար է հրեական ջարդ անվանել։ Դաղստանում ըստեյության հրեաներ չկան, կան մարդիկ, ովքեր դավանում են հուդայականություն, այսպես կոչված լեռնային հրեաներ կամ թաթեր, դա ավելի շատ նպատակ է ցույց տալ Արևմուտքին, որ Կրեմլը մերձավոր արևելյան իր քաղաքականությունում առաջնորդվում է ժողովրդի մահմեդական զանգվածների ցանկությամբ։ Նա եզրափակել է, կա այլ գործոն, նման կերպ Մոսկվան կարծես փորձում է վերահասցեավորել տարածաշրջանում կուտակված դժգոհությունը, այդ թվում կապված Ուկրաինայում շարունակվող արյունալի և անհասկանալի պատերազմի հետ։ Վիկտոր Վլադիմիրով, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Այսօր Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը ժամանել է Ղազախստան Տոկայևի հետ բանակցությունների համար։ Ղազախստանի նախագահը նշել է, որ երկու երկրի համագործակցությունը դինամիկ է զարգանում։ Միաժամանակ Ղազախստանի ու Ֆրանսիայի հարաբերություններին անհրաժեշտ է նոր թափ հաղորդել։ Ուստի ձեր այցը կարող ենք անվանել պատմական, շատ կարևոր։ Վստահ եմ, որ այսօրվա բանակցություններն արդյունավետ կլինեն, ասել է Ղազախստանի նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկայևը։ Իսրայելական բանակն ընդլայնում է իր ցամաքային գործողությունը Գազայում, հանդես գալով հաղորդագրությամբ, թե անցած գիշերվա ընթացքում կարողացել է ոչնչացնել Համասի տասնյակ ահաբեկիչների։ Այս ֆոնին Գազայի հատվածում մարդասիրական ճգնաժամն աստիճանաբար խորանում է։ Իսրայելական զինուժը տանկերի աջակցությամբ շարունակել է առաջխաղացումը Գազայի հյուսիսային հատվածում։ Իսրայելական կողմը հայտարարել է, որ գործողության արդյունքում սպանվել են Համասի տասնյակ ահաբեկիչներ, ովքեր բարիկադավորվել էին շենքերում։ Իսրայելի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Հերզի Հալևին հանդիպել է առաջնագծում գտնվող զորքերին։ Մենք պատերազմի մեջ ենք, դուք սա հասկացաք առաջին իսկ օրից, սա երկար գործընթաց է լինելու, և մենք այն փուլում ենք, որ Գազայի հատվածում հուշք ու հարվածներ ենք հասցնում Թշնամուն։ Իսրայելի ցամաքային ներխուժումը Գազա սկսվեց Պաղեստինյան այդ շրջանում մարդասիրական խորացող ճգնաժամի ֆոնին։ Պաղեստինի առողջապահության նախարարության համաձայն ավելի քան 3 շաբաթ շարունակվող իսրայելական ավիահարվածների հետևանքով զոհերի թիվը անցել է 8300-ը, որոնց կեսից ավելին կանայք և երեխաներ են։ Չպետք է խոչընդոտվի երեխաներին, կանանց ու տղամարդկանց քաղաքացիական անձանց մարդասիրական օգնության հատկացումը։ Նրանք մեղավոր չեն, որ պատերազմ է բռնկվել։ Միջազգային մարդասիրական իրավունքի համաձայն նրանք իրավունքներ ունեն։ Այդ իրավունքները միջազգային սովորութային իրավունքի մաս են։ Միջդեռ Իսրայելը հայտարարում է, թե որևէ խոչընդոտ չկա հարավային Գազա մարդասիրական օգնություն հասցնելու գործում։ Թել Ավիվը հորդորել էր պաղեստինցիներին տեղափոխվել Գազայի հարավ։ Միևնույն ժամանակ իսրայելական կողմի հավաստմամբ Համասին են անցնում հատկացվող օգնությունն ու վառելիքը, և այն օգտագործում է հիվանդանոցները որպես հրամանատարական կենտրոններ։ Համասը հիվանդանոցները վերածել է հրամանատարական կենտրոնների և թաքստոցների իր ահաբեկիչների համար։ Ի հավելում են մեր տրամադրության ներքո առկա տեղեկատվության համաձայն Գազայի հիվանդանոցներում վառելիք կա։ Հիշեցնենք, ԱՄՆ կառավարությունը ճանաչել է Համասը որպես ահաբեկչական խմբավորում։ Թեև իսրայելցիների մեծ մասը հավանություն է տալիս Գազա ցամաքային ներխուժմանը և Համասը ոչնչացնելու հայտարարված նպատակին, սակայն պատան դարված ավելի քան 230 իսրայելցիների ընտանիքները անհանգիստ են։ Նման ներխուժումը կարող է վտանգի ենթարկել պատաններին։ Նրանց հետ հանդիպել է Իսրայելի պաշտպանության նախարար Յոավ Գալանտը, վստահեցնելով, թե Համասի նկատմամբ ռազմական ճնշման մեծացումը պատաններին ազատելու միակ հնարավորությունն է։
Զինվորները վիրաբույժներ չեն, նրանք չեն կարող փրկել մեկ մարդու, չեմ կարծում, թե դա այդպես է աշխատում։ Պատերազմը քաոս է։ Համասը պատանդ է վերցրել նրանց, որպեսզի օգտագործի որպես լծակ։ Եվ եթե նրանք կորցնեն այդ լծակը, ապա նրանց համար պատաններ պահելը անօգուտ կդառնա։ Այնպես որ ինձ թվում է, որ նա ավելի մեծ վտանգի տակ է։ Իսրայելի պաշտոնյաների ներկայացմամբ պատերազմը Գազայում կարող է շարունակվել մի քանի ամիս։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Եվ եղանակային կանխատեսումների մասին նոյեմբերի 2-ից 6-ը հանրապետության տարածքում սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանն առաջիկա օրերին էապես չի փոխվի։ Իսկ մենք նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք։